Կիտրոնաջուրը շատ օգտակար է օրգանիզմի համար։ Այն հզոր հակաօքսիդանտ է, պարունակում է B և C վիտամիններ, ածխաջրեր, եթերային յուղեր եւ այլ բաղադրիչներ։ Կիտրոնաջրի կանոնավոր կերպով օգտագործումը ամրապնդում է իմունիտետը, լավացնում է մարսողությունը, օգնում է ազատել ավելորդքաշիտ եւ մի շարք այլ հիվանդություններից։ Կիտրոնաջուրը նաեւ ամրապնդում է եղունգները եւ հեռացնում է սպիտակ հետքերը։